Ինքը վերջին հայ մնացոր ամբողջ մեծ տարածքում, որ եղել է մեծամանուսնություն, եղել է հայ, մինչև ցեղասպանություն։ Ցեղասպանությունից փրկված 108-ամյա հայ պապիկին Լորենսը հանդիպեց Արևմտյան Հայաստանում։ Գյուղի միակ հայ բնակչից Գեդասանի պատմությունը շատ մանրամասն ճշտել չկարողացավ, ասում է պապի հիշողությունը մի փոքր մթագնել էր։ Ֆրանսիացի սոցիոլոգն ու նրա լուսանկարիչ ամուսինն Արևմտյան Հայաստանում էին ուսումնասիրելու ցեղասպանությունից հետո ծպտյալ ու իսլամացած հայերի պատմությունը։ Այդ ածը զպսյալ և իսլամացած հայերը աղաջացել է ուղագի հրանդինքի շնորհիվ, ում հետ լիքը անտիբումները և ածացությունները և ռոսակցությունները ունեցել եմ այդ ածի շուր։ Ցեղասպանությունից հետո Թուրքիայի հայաբնակ շրջաններում 3 տարի շարունակ ուսումնասիրելով հայերի կյանքն ու կենսագրությունը, Հայաստանը բնակ ֆրանսիացի ամուսինները հրատարակեցին ծպտյալներն ու իսլամացածները աշխատությունը։ Մեր շաբիկի վրա սա իր տոնիկ տոնիկնա։ Պագերասնում եք ուղակի, չոս սերունտ անցնել է, մինչև իմա որոշ շապով չեն գալող ասել, որ իղենց ինքնություն բաշպանել են, բայց կոնը իշողություն բաշպանել է, որ մեծ պապիկ եղել է հայ։ Ֆրանսերեն ու թուրքերեն հրատարակված գիրքը Սփյուռքի նախարարության աջակցությամբ շուտով կթարգմանվի հայերեն։ Ֆրանսիացի ամուսինները Սփյուռքի նախարարությունում մասնակցում են ցեղասպանությանը նվիրված 10 գրքերի շնորհանդեսին։ Շատ կարևոր են հետազոտություններ, ուսումնասիրությունները, հատկապես միջազգային փաստաթղթերում հայոց ցեղասպանության թեման, որը մենք կարողացանք թարգմանել անգլերեն, իսլամացած հայերի խնդիրը, ամշենահայերության խնդիրը։ Անցած տարի Սփյուռքի նախարարության աջակցությամբ լույս տեսած 10 գրքերը հնարավորություն են տալիս առաջին անգամ խոսել ոչ թե ցեղասպանության ճանաչման, այլ հատուցման մեխանիզմների մասին։ Մարիանա Դանիելյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։